Թուրքիայի իշխանությունները հայտարարել են, որ դադարեցնում են որոնողափր կարարական աշխատանքները աղետի գոտում։ Այս մասին տեղեկացնում են թուրքական լրատվամիջոցները։ Թուրքիայի կառավարությանը կից արտակարգ իրավիճակների վարչության տարածած վերջին հաղորդագրության համաձայն, Վանում հոկտեմբերի 23-ին տեղի ունեցած երկրաշարժի զոհերի թիվը հասել է 601-ի, իսկ վիրավորներինը 4152-ի։ Փլատակների տակից դուրս է բերվել ողջ մնացած 188 մարդ։ Ղրղստանի գործող վարչապետ Ալմազբեկ Աթամբայևը հաղթել է նախագահական ընտրություններում ստանալով քվեների 50%-ից ավելի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով 79.77% քվեաթերթիկների հաշվարկից հետո Աթամբայևը ստացել է ձայների 50%-ից ավելի։ Նրա օգտին քվեարկել է 1.827 միլիոն ընտրողներից 915.068 է, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Երկրորդ և երրորդ տեղերը նվազագույն տարբերությամբ կիսում են արտակարգ իրավիճակների նախկին նախարար Քամիչ Բեկտաշևը և նախկին պետքարտուղար Ադահան Մադումարովը։ Ընտրություններին մասնակցել է 16 թեկնածու։ Ավստրալիայի խոշորագույն ավիափոխադրող Qantas Airways-ը վերականգնել է թռիչքները։ Շաբաթօրը ընկերությունը Չեխիայի հետ հայտարարել բոլոր թռիչքները արմիության հետ շարունակվող մի քանի ամսվա հակամարտության պատճառով։ Իրավիճակին միջամտել է Ավստրալիայի աշխատանքային վեճերի ծառայությունը։ 2011-ին ընկերությունը ծախսերի օպտիմալիզացիայի ծրագրի շրջանակում հայտարարեց մինչև 1000 աշխատակիցների կրճատման մասին, հաղորդում է BBC-ն։ ԱՄՆ-ի հյուսիսարևելյան շրջաններում հանգստյան օրերին տեղացած առադիան պատճառով առնվազն 8 մարդ է զոհվել։ Ինչպես հաղորդում են արևմտյան լրատվամիջոցները, նրանց մեծ մասը ճանապարհատրանսպորտային պատահարների զոհ է դարձել, իսկ այդ ճանապարհատրանսպորտային պատահարները տեղի են ունեցել վատ տեսանելիության, ինչպես նաև ձյան ծանրության տակ ճանապարհների երթևեկելի հատվածների վրա ծառերի տապալման արդյունքում։ Արտակարգ դրություն է մեծվել Նյու Ջերսի, Մասաչուսեթս, Կոնետիկուտ նահանգներում և Նյու Յորքի 13 շրջաններում։ Որոշ շրջաններում 2 օրվա ընթացքում մինչև 80 սանտիմետր ձյուն է տեղացել։ Ձյանարատ տեղումների պատճառով մոտ 1000 չվերթ է հետաձգվել, խաթարվել է տրանսպորտային հաղորդակցությունը։ Մերիլենդ նահանգից մինչև Մասաչուսեթս ավելի քան 3 միլիոն տուն հոսանքազերկվել է։ Apple-ը գնել է C3 Technology-ն, որը արբանյակային լուսանկարներից ստեղծում է լուսայրական երաչափ քարտեզներ։ C3 Technology-ն PlaceBase-ից և Polyline-ից հետո երրորդ նախագիծն է, որ գնել է Apple-ը վերջին 3 տարիներին, հաղորդում է Vest-ին։ C3-ի երաչափ քարտեզների ցուցադրական տեսահոլովակում արդյունքը ապշեցուցիչ է։ Վերջնական քարտեզի համար օգտագործվում են բազմաթիվ արբանյակային լուսանկարներ, որոնք իրարից տարբերվում են անկյունով։ Համակարգիչը միացնում է այդ լուսանկարները ստանալով երաչափ պատկեր իրականության որակով։ Տեխնոլոգիայի հեղինակներն այժմ աշխատում են Apple-ի համար։ Տեխնոլոգիայի կոդային անվանումն է Սպուտնիկ։ Հոկտեմբերի 31-ին Google-ը Halloween-ի կապակցությամբ իր լոգոտիպի ներկայացման յուրօրինակ ձև է գտել։ Այս անգամ Google-ը չի բավարարվել նկարով կամ անիմացիայով և լիարժեք տեսահոլովակ է պատրաստել դերասանների մասնակցությամբ, իսկ գլխավոր դերակատարները դդումներն են։ ԱՄՆ-ում և Եվրոպայում հոկտեմբերի 31-ի գիշերը նշվում է Halloween-ը։ Կորամիրյան, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերություն, միջազգային լրահոս։